Նիկոլի սրտով Ասենք երկու քայլ տեղ ա, ընդամենը կանդալները գցած եք տանում, ինքը իր ոտով եկել ա։ Նիկոլի սիրտը պիտի փառավորվի, չէ՞, այդ տեսարանները տեսնելու։ Ժողովի որոշումից հետո արդեն ինձ ձերբակալում են, մնացած մասով արդեն դուք բոլորդ գիտեք։ Քաղաքական պայքարը շարունակվում է եւ մենք հունիսի 7-ի ընտրություններին պետք է անպայման վռնդենք այսօրվա թուրք-ադրբեջանական օրակարգ իրականացնող իշխանություններին։ Այնպես որ բոլորդ անպայման մասնակցեք ընտրությանը եւ ձեր քվեով որոշեք մեր երկրի ապագան եւ մեր երկրի ճակատագիրը։ Ինչ վերաբերում է Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշմանը, ապա ինչպես որ քրեական հետապնդում ընդունելու որոշումը միաձայն կայացրեցին, այնպես էլ ինձ ազատությունից զրկելու որոշումը էլի միաձայն կայացվեց եւ այս պահին արդեն ԱԱՑ աշխատակիցների ուղեկցությամբ ես քննչական կոմիտեի համապատասխան ստորաբաժանման մոտ եմ։ Ես հայտարարեմ նաև, որ ինքս էի եկել, առավոտվանից էլ ասացի, որ ինքս պատրաստ եմ գնալ քննչական կոմիտե, որպեսզի ավելորդ խոսակցություններ չլինեն, քանի որ այդպիսի մեղադրանք են առաջադրել։ Ես ինքս եկել եմ այստեղ, որպեսզի իրենք ասեն, թե ինչպես են հիմնավորում այդ անհիմն պատմությունը եւ այդ Գյուլնազ տատի հեքիաթները ինչպես են պատմելու։ Մնացած արդեն դուք գիտեք, սիրելի քաղաքացիներ, մեր պայքարը շարունակվում է եւ որևէ խնդիր պետք է տեղի չունենա այն առումով, որ բոլորս պետք է չընկճվենք եւ անպայման մասնակցենք հունիսի 7-ին կայանալիք ընտրություններին։ Տանը մարդ չկա։ Լավ, առայժմ ժողովուրդ ջան, կհանդիպենք անպայման։ Թևանյան! Թևանյան! Թևանյան!